Շուտով սպասում են ընտրություններ, նախագահական։ Ես չգիտեմ այդ խորհրդարանական ընտրությունները երբ են լինելու, ոչ էլ հետարկվում եմ անձամբ նախագահական ընտրությունները, ես չգիտեմ այս տարի է թե մյուս տարի է։ Եվ մենք ընկնելու ենք նույն իրավիճակի մեջ, ինչ որ մնացած ընտրություններում։ Այսինքն պետք է բերեն բաց կաշարտներ, ընտրակաշարտներ, փողոցում բաժանեն, արդեն փողոցում են բաժանում, տները չեն մտնում, ստորագրության բաժանում են մարդիկ առանց վախենալու։ Եվ իհարկե պայման չեն դնում նրան, թե դու ում ընտրես, դա սուտ է, երբ որ ասում են կընտրես այս ինչին, ինձ ասեցին ես փողը վերցրու, ես ինչին կընտրես, կամ ուղղակի կարող է ակնարկի ձևով ասեն 5 համար կամ 6 համար, դա էական չի, ոչ ոք էլ այդ 5000-ի դիմաց նրանց ասացով ընտրություն չի անում, սակայն գնում է ընտրության, այստեղ հենց ամբողջ իմաստը այդ ընտրակաշարքի այն է, որպեսզի ժողովուրդը գնա ընտրության, իսկ մնացած խարդախությունները իրեն գիտեն ոնց են անում, դա արդեն ժողովրդի գործը չի, կարևորը որ միջազգային կազմակերպությունները տեսնեն ժողովուրդը գնում է ընտրության, թե չէ հավատացեք ոչ ոք չի գնա ընտրության, որտեղ ընտրելու բան չկա, եւ գնում է այնտեղ սենց անորոշ վիճակով նայելով ինչ որ մեկին ընտրի կամ չընտրի։ Մեր նախագահական ընտրությունները արդեն դարձել են կլանային, որ ժողովրդին թույլ չեն տալիս անգամ մոտիկ անգամ պատկերացնելու, թե ինչպես է ընտրվում նախագահ և ով է ընտրվում։ Մենք գիտենք, որ 5-6 հոգի են այս 20 տարվա ընթացքում, և նրանցից մեկը անպայման պետք է ընտրվի, կամ ինչ-որ նշանակվի Մոսկվայից։ Ես կարծում եմ, որ ընտրությունները պետք է լինեն անվճար, ինչ առումով, չէ՞ որ պետությունը գումար է պահանջում թեկնածուից, 10,000 ռուբլի, 10,000 դոլար, ինչպես իրենք են ասում, որ ամեն մարդու տեղ չի դա, այսինքն այն մարդը, որ գումար չունի, նա ամեն մարդ է, բառադի էլի, մարդ է էլի իր համար, փող չունեցող ինչ մարդ, իրանք են փող ունեցողը, նշանակում իրենք են մարդ, իսկ մնացածը պլեբեյներ, այսպես ազատ մարդիկ, ազատ և անիրավում, ինչպես հին հռոմում, ճորտը երբ ազատություն էր ստանում, նա ազատորեն քայլում էր, ամեն տեղ իր դեմ դռները բաց էին, բայց նա ոչ մի բան իրավունք չուներ բողոքելու կամ մեկ այլ բան, դրա համար շատ ճորտեր հետ էին գնում էին նոր տիրոջ մոտ, և այսպես մոտիկանում են ընտրությունները, մենք պետք է համայնատերերի խնդրանքով, աղաչանքով կամ գումարով գնանք ընտրությունների, ես ինչում եմ ասում կամ գումարով, ես չեմ ուզում բոլորից ինձ առանձնացնեմ, ասեմ ես արդար եմ, մնացածը անարդար եմ, ոչ, եթե 10 հոգի վերցնում է, նշանակում է բոլորն անար, 9 հոգին 10-ից վերցնում է, նշանակում է բոլորն անարդար են, չի կարելի ասել դուրս գալ այնտեղից և ասել ես արդար եմ, և նույն է, ինչպես հյուր գնալուց, երբ որ դեմը թաց են դնում, կատակով ասում են մեկ աչու տեսել, ասել մի կիրալ, յուրաքանչյուր մարդ, այստեղ պետությունը պարտավոր է ամբիոններ տեղադրել քաղաքում, ընտրությունների ծառեր, հատուկ ամբիոններ,
լսարանների ձևով։ Ու մարդիկ առավոտյան դուրս են եւ ասեն, տեսնենք այսօր ով է մոտենալու այդ ամբիոնին եւ ինչ ծրագրեր է ներկայացնելու եւ ինչ է նրա նպատակը։ Եվ հետագայում նոր կարողանան ընտրել, թող լինեն 1000 հոգի։ Մեկը մահվել են, եւ պետք է այդպես էլ լինի, այո։ Ամենախելացին ընտրել է պետք։ Եվ ընտրությունները պետք է սկսեն, ոչ թե ինչ-որ ընտրաշավերը մեկ ամիս առաջ, այլ ընդհանրապես մեկ տարի առաջ, ամբողջ 5 տարիների ընթացքում, միշտ պետք է լինի դա։ Թե չէ ինչի է նման, կուսակցությունները իրենց կողմից մեկին, հիմնականում կուսակցապետերն են, եթե մեկին առաջին քաշում, մեկը կուսակցություն է ստեղծում, նշանակում է նա արդեն թեկնածու է նախագահական ընտրություններին, իր թեկնածությունը դրվում է, բայց այդպես չի, եթե կուսակցություն է, նա կուսակցապետը այդ կուսակցության գաղափարակիրն է, գաղափարակիրը, եւ նա ընտրում է իր գաղափարակիրների մեջ իր գվարդիայից ամենախելացին, որը որ կարող է կամ իրենից խելացի է, նա զգում է, որ ավելի խելացի, ավելի եռանդում է, նրան պետք է առաջ քաշի, ոչ թե միջև խորձերություն պայքարի դերադիմա դրա համար, իսկ մնացածը գնում հավաքում են ժողովներին, չգիտես ում են պաշտպանում, ինչ ակնկալիքներով։ Այդ կուսակցությունների ներսում պետք է լինի ստիմուլ, որպեսզի մարդը հետաքրքրվի այդ կուսակցության ծրագրերով, եթե լուրջ կուսակցություն է կամ ծրագիր ունի, ծրագիրը կատարելագործելով, ոչ թե գնամ և հետո պարզվի, որ նրանք բոլորը գնացել են այնտեղ որպես գլխաքանակ, որ այդ մարդը ասի, ես 30 հոգի, 30,000 ինչ-որ հետևորդներ ունեմ, հետո ընտրություններից հետո ասի, ինձ 150,000 մարդ ընտրեց, բայց 100-ը գողացան ձայները, բայց պետք է գողանան, բայց ինչ պետք է անեն, հետո բոլորն էլ ինչ-որ կեղծ կուսակցություններ են, կեղծ կուսակցություն, նրանք ոչ մանիֆեստ ունեն, ոչ մի բան չունեն, նրանք ոչ մի հայտարարություններ չունեն, առաջքա շոգեքար չունի, ոչ մի կուսակցություն, նրանց նպատակը միայն կուսակցությունը ստեղծողներին, որ իրենք դառնան պետության նախագահ, սակայն այսքան տարիների ընթացքում նրանցից ոչ մեկը խելքին մոտիկ ոչ մի բան չի ասել ժողովրդին, նրանց ելույթները դեպուտատական ելույթները, քննադատական ելույթները, քննադատում են այն դեպքում, քննադատում են այն դեպքում, երբ որ դիմացինը ինչ-որ քո քննադատությունից կարող է տուժել կամ խելքի գալ, բայց իր քննադատության մասին կարող է խոսք լինել, եթե դու դրա կողքին չես դնում քո առաջարկությունները այդ հարցերի լուծման, բանավեճի մեջ չես մտնում, կամ եթե դու ցանկանում ես մտնել բանավեճի մեջ, ապա երկրի ղեկավարը չի ցանկանում քո հետ խոսել, մենք այսքան տարիների ընթացքում ոչ մի բանավեճ չենք տեսել, եվ հետո համպատրաստից գնալ, անտեղյակ լինելով մեր գյուղերից, գյուղերի անուններից անգամ, չեմ ասում բոլորը անխտիր, կան գյուղեր, որոնք որ սահմանամերձ են, որոնք որ մեծ կարիքներ ունեն, մնացած բոլոր գյուղերին դեռ չեմ հաշվում, որոնք որ գուցե ավելի վատ վիճակի մեջ են, անտեղյակ ամենից գնում նախագահական ընտրություններին, դուք ոչ թե պետք է մեմուարներ գրեք սրան նրա մասին, այլ դուք պետք է առավոտի ցիրիկուն տնտեսությունը ուսումնասիրեք, ուսումնասիրեք, տեսնեք այս գյուղին ինչ է պետք, ինչով կարող է պետությունը